and this is the protection of the nation. Թրամփը, Նավալնին և Քիմ Կարդաշյանը հայտնվել են ինտերնետում ամենապոպուլյար ու ազդեցիկ մարդկանց ցուցակում։ Ամերիկյան Time ամսագրի հրապարակման համաձայն ռուսաստանցի անդիմադիր գործիչ կոռուպցիայի դեմ պայքարի հիմնադրամի ղեկավար Ալեքսեյ Նավալնին ինտերնետում ամենաազդեցիկ 25 մարդկանց ցուցակում է։ Մի երկրում, որտեղ գրեթե բոլոր լրատվամիջոցները վերահսկվում են պետության կողմից, ռուսաստանցի անդիմադիր ակտիվիստը օգտագործում է YouTube-ը իր աջակիցներին հասանելի լինելու համար, գրում է Time-ը, շարունակելով. Ավելի քան 1 միլիոն բաժանորդ ունի Նավալնի YouTube-ի էջը, իսկ նրա հրապարակած տեսագրությունները բարձրացրել են կոռուպցիայի դեմ հսկայական բողոքի ալիք Ռուսաստանում։ Հիշեցնեմ, Ալեքսեյ Նավալնին մտադիր է մասնակցել եկող տարի մարտին Ռուսաստանում կայանալիք նախագահական ընտրություններին։ Սակայն Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի ղեկավար Էլլա Պանֆիլովան վերջերս հայտարարել էր, որ Նավալնին հաստատ չի կարողանա ընտրություններին մասնակցել, քանի որ նրան մի քանի տարի առաջ դատապարտել են քրեական հոդվածով, Կիրովլես հայտնի գործով։ Նավալնին, սակայն, Ռուսաստանի բոլոր մարզերում բացել է նախընտրական շտաբեր և օգտագործելով ինտերնետը, որը դեռ չեն կարողանում վերահսկել Ռուսաստանի իշխանությունները, հազարավոր աջակիցները ներքաշել իր նախընտրական քարոզարշավը մեջ և հայտարարում է, որ շարունակելու է պայքարը։ Հավելեմ, Նավալնին այժմ կալանավորված է, նրան դատապարտել են 30 օրվա ազատազրկման հունիսի 12-ին Մոսկվայում տեղի ունեցած զանգվածային միջոցառումների կազմակերպման կարգը կրկնակի խախտելու համար, բայց ավելի ուշ դատարանը նրա կալանքը կրճատել էր 5 օրով։ Վերադառնամ Time-ի ցուցակին։ Ամսագրի ներկայացրած ցուցակում Նավալնից բացի միայն մեկ քաղաքական գործիչ կա։ Վկայակոչելով Թրամփի Twitter-ի էջը, ամսագիրը գրում է. «Նա ամենաազդեցիկ առաջնորդներից է համացանցում»։ Ինչպես արդեն ասացի, համացանցում ամենաազդեցիկ մարդկանցից մեկն էլ ճանաչվել է Քիմ Քարդաշյանը։